Մեծար գոպարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում 2021 թվականի դեկտեմբերի 23-ի 21-21-ին որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու եւ արտակարգ իրավիճակների նախարարությանը գումար հատկացնելու մասին կառավարության որոշման նախագիծը նախագծով նախատեսվում է 1.2 միլիարդ ՀՀ դրամ հատկացնել արտակարգ իրավիճակների նախարարությանը վերանորոգման նպատակով, ինչպես նաև հատուկ տեխնիկայի ձեռքբերման համար։ Ուզում եմ նշել, պարոն վարչապետ, որ հիմնականում հրշեջ փրկարարական ջոկատները գտնվում են 60-70-ականների կառուցած տիպային շենքերում, որոնք բավականին արդեն հնամաշ են, իսկ տեխնիկայի գերակշիռ մասը 60% եւ ավելին մի փոքր մարտական հաշվարկներ է դրված ԶԻԼ 130 եւ ԶԻԼ 131 մագնիշի արտադրության մեքենաները, խորհրդային միության արտադրության մեքենաներ, որոնք որ թե բարոյապես եւ թե տեխնիկապես գտնվում են բավականին հնամաշ վիճակում եւ բավականին դանդաղեցնում են եւ երբեմն նաեւ որակի վրա են ազդում արագ սպասարկման արձագանքման, ինչպես նաեւ իրենք ծախսատար են, քանի որ ամենօրյա ռեժիմով կարելի ասել տեխնիկապես իրենք խնդիրներ են առաջացնում, ինչպես նաեւ վառելիքային ծախսեր։ Երևի թե այսքանը, պարոն վարչապետ։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Փանվուշյան, հարգելի գործընկերներ, ուզում եմ ավելի բացված ներկայացնել, թե հիմնական գումարը ծախսվելու է մի շարք հրշեջ փրկարարական ջոկատների տեղակայման վայրերի հիմնանորոգման կամ նորոգման համար, խոսքը Երևանի թիվ 2 հրշեջ փրկարարական ջոկատի տեղակայման վայրի մասին է, Էրեբունու ջոկատ, Երևանի թիվ 7 հրշեջ փրկարարական ջոկատի, Աջափնյակի ջոկատ, Հասրացյան փողոց, Երևանի թիվ 9 հրշեջ փրկարարական ջոկատ, Նոր-Նոր Գյուլի Քեխյան փողոց, Երևանի 11 ՀՓՋ, Ավանի ջոկատ, Աճարյան փողոց, Մարտունու Գեղարքունիքի մարզի Մարտունու հրշեջ փրկարարական ջոկատ, Սայատ-Նովա 40, Սևանի հրշեջ փրկարարական ջոկատ, Նաիրյան 142, Վանաձորի թիվ 1 հրշեջ փրկարարական ջոկատ, Երևանյան Խճուղի 62, Իջևանի հրշեջ փրկարարական ջոկատ, Արցախյան փողոց 4, Եղվարդի հրշեջ փրկարարական ջոկատ, Քաղաք Եղվարդ, Ամասիա հրշեջ փրկարարական ջոկատ, Ամասիա 2-րդ փողոց, Այն վարչական շենքի տանիք, քաղաք Երևան, Ամամիկոնյան 109/8, ընդ որում, պարոն Փամփուխչյան, ինչպես պայմանավորվել ենք այս դեպքում էլ եւ նորոգում, երբ որ նկատի ենք ունենում շենքի նորոգում, այդ նշանակում է, որ այդ շենքում այլևս ոչ մի 5 գույք պետքա չլինի։ Իհարկե, եթե որևէ մեկը ձեզնից բախտ ունեցել է այցելել այս հրշեջ փրկարարական ջոկատները, կարծում եմ գիտեք, տեսել եք, թե ինչ վիճակ է, որը պետության համար ուղղակի հանդուրժելի չի այդ վիճակը, եւ մենք տեսել ենք այդ նկարները, երբեմն գիտեք, ես ձեզ ասեմ, երբեմն պետք չի նկարներ տեսնել, որովհետեւ ասենք շատ ճանապարհների վրա են տեղակայված եւ արդեն նույնիսկ այսպես վարկյաններ մեքենայով անցնելով կարելի է պատկերացնել եւ տեսնել, թե ինչ վիճակում, բայց խոսքը այս դեպքում միայն շենքային պայմանների մասին չի, տեխնիկայի բարելավման շրջանակներում նախատեսում է այս որոշման թարմացնել մեքենաների ավտոպարկի շուրջ 12.5%-ը, եւ նաեւ ես ուզում եմ ընդգծել, որ Հայաստանի Հանրապետությունը նաեւ բավական շոշափելի աջակցություն է ստացել այս տեխնիկայի թարմացման առումով Ճապոնիայի կառավարությունից, ինչի համար մենք շնորհակալ ենք, եւ նաեւ Ռուսաստանի Դաշնությունն է աջակցություն ցուցաբերել, բայց սա մեր պարտավորությունն է, որ մենք պետք է մեր պետական ինստիտուտները կայացնենք, նաև խոսք է գնում կենցաղային և այլ կանչերի համար նախատեսված ամենագնացների ավտոպարկի թարմացման մասին, որի ավելացումը տվյալ դեպքում կկազմի շուրջ 20.7%, այսինքն 20%-ով կավելանա մեր ավտոպարկը։